միգիչ սեղմեք բարև ձեզ խնդրում եմ ձեզ բոլոր ժողովուրդ նա խնդրում միգիչ սեղմեք հա բարև միգիչ բարև ձեզ իրանց ավակ պահել թե չէ այստեղից մեկը մի օր գրանցեք խնդրում եմ միգիչ սեղմեք հանգիստ պետք է դա հա հանգիստ գործերով տոշնի է դրական եմ շատ շնորհ մենք էլ ենք շնորհակալ որ կանել ես մի ուրիշ առիթ բարև բաշա Աշինյան ջան դուխո դուխո